առաջ նաև ՄԱԿ-ի գրասենյակի մոտ եք բողոքյալցի արել, որևէ արդյունք ունեցավ, նամակին պատասխան ստացա։ Տեսեք, պատասխան, ինչքանով որ տեղյակ եմ, այս բանը մինչև չկա, կարծում եմ նույնիսկ չեն էլ ուսումնասիրել, որովհետև եթե ուսումնասիրած լինեին, ընթերցած լինեին, հարցին կլիներ հստակ դիրքորոշում։ Այսինքն, եթե ՄԱԿ-ի գրասենյակի առջև մենք խոսում էինք Բաքվում ապօրինի պահվող Արցախի քաղաքական ղեկավարության եւ առհասարակ քաղաքաբանտարկյալների վերաբերյալ, այս բանից տեղ խնդիրը այլ է։ Այսօր կուզեի ուշադրությունը սևեռել, եթե չեմ սխալվում, կհուշեք, այսօր էր Կայա Կալասի հայտարարությունը, որ պետք է Մոլդովայի նույն սցենարով Հայաստանում խառնվեն, այսպես ասած ճակերտավոր ինքնիշխանությանը եւ փորձեն ինչ-որ մեխանիզմներով զսպել կոնկրետ Հայաստանում ընտրությունների իրենց կողմից ասված ճակերտավոր կեղծումը։ Այսինքն, եթե ինքնիշխանությանը խառնվելը մենք կարող ենք որակել այն ձևաչափով, որ օքեյ կարելի է ընտրություններին ինչ-որ դիրքորոշում հայտնել կամ մտածել, որ ինչ-որ ռուսական ենթադրենք ուժեր փորձում են ազդեցություն ունենալ, ապա ինչի չեն տեսնում այսօր Հայաստանում քաղաքաբանտարկյալների, եթե չեմ սխալվում, լսումների ժամանակ ընթերցվեց Ազգային ժողովում Հայաստան խմբակցության եւ պատիվ ունեմ խմբակցությունների կողմից շուրջ 70 անձանց ազատ արձակման հարց խնդիրը որն է այստեղ։ Մենք, ինչպես ընկերներս նշեցին արդեն, պարզապես տեսնում ենք շենքն է, պարզապես տեսնում ենք դրոշ, տեսնում ենք Եվրոպական միության պատվիրակություն գրվածքը եւ հասկանում ենք, որ բացարձակ անգործություն է կամ ուղղակի գործունեություն է ծավալում այն կետերի թեզերի շուրջ, տարածում է միայն այն հայտարարությունները, որոնք որ այսօր հաճո են իշխանություններին եւ անձամբ իրենց։ Պարզապես շահերից ելնելով ինչ-որ որոշակի գործունեություն է, որը որ միանշանակ ընդունելի չի կարող լինել մեր կողմից։ Իշխանությունները հիբրիդային պատերազմի վտանգներ են տեսնում, դուք չեք տեսնում ընդհանրապես։ Հիբրիդային պատերազմի վտանգ չեմ տեսնում, այս բանին անկեղծ ասած այն իմաստով, որ եկեք այդ հարցը ես չմեկնաբանեմ էլի կոնկրետ։ Միջազգային փորձագետներ, իրավաբաններ, փաստաբաններ կներառեք այս գործընթացին, քանի որ միգուցե իրենց օգնությունն ավելի շատ։ Տեսեք, Ռոբերտ Ամստերդամը, ինչպես գիտեք, արդեն Սամվել Կարապետյանի պաշտպանն է իբրև ներգրաված է Սամվել Կարապետյանի պաշտպանական թիմում եւ նաեւ իրավաբանները, փաստաբանները նույնպես ամեն մեկ այս նկարների մեջ պատկերված մարդկանցից իրենց փաստաբաններով, փաստաբանական խմբերով արդեն իսկ գործունեություն են ծավալում։ Իսկ մենք հասկանում ենք, որ տարբեր իրավապաշտպան կառույցներ, միջազգային փաստաբաններ, որակավորում ստացած արտերկրում այս հարցի շուրջ խոսում են, բայց կոնկրետ նորից են կրկնում մեր այսօր ստեղ գտնվելու իմաստը ոչ միայն հարցի բարձրաձայնումն է, այլ նաև ուշադրությունը սևեռել Եվրոմիության եւ Եվրոպական խորհրդի այս հարցերի շուրջ։